ոչ ես էլ հայրենակիցներ։ Եթերում նրան տապանն է։ Եվ մեր զրուցակիցն է այսօր գրող, հրապարակախոս, Շուշի բարոգործական հիմնադրամի հիմնադիր Բակուր Կարապետյանը, բայց ես պարոն Կարապետյան, շնորհակալություն, որ հրավերը ընդունեցիք նրան տապանին։ Գիտեմ, որ բազմաթիվ ուսումնասիրությունների հեղինակ եք հենց Արցախի և Շուշիի վերաբերյալ, մոտ 40, ես չգիտեմ թիվը, գիտեմ, որ շատ-շատ են, մոտ 40 ես գիտեմ, գրքերի հեղինակ եք այդ թեմայով։ Գիտենք նաև, որ 88-ին որպես հերուստա լրագրող եղել եք ամենաթեժ կետերում, մասնակցել եք այդ և լուսաբանել եք։ Եվ որպես արցախցի։ Եվ որպես արցախցի, ես դա չասացի, իսկապես որպես արցախցի, դուք Սումգայիթ, Բաքու, դրանք դուք լուսաբանել եք, որքան ես հիշում եմ ձեր հրապարակումները։ Եվ այսօր վա պատերազմը, ես կցանկանայի, չեմ ուզում այդպես պարզ զուգահեռնել, բայց այնուամենայնիվ, ինչպես կբնորոշեիք այս պատերազմը, ինչով է նման, ինչով չի նման։ Թշնամին կարծես թե նույնն է Ադրբեջանն է, որը նպատակ ունի ընդհանրապես հայերին բնաջնջել Արցախից, իհարկե ոչ միայն Արցախից, նաև բուն Հայաստանի Հանրապետությունից։ Սա այս կողմից կարծես թե նույնն է, նույն նպատակն է, այն ժամանակ որոշ մասնակցություն այդպես ամբողջական չէր, բայց որոշ մասնակցությունն էր իրոք Թուրքիան։ Էլի կային մոջահետներ և այլ ահաբեկիչներ, բերում էին ինչքան հնարավոր է, բայց այս անգամ արդեն հետո մի տարբերությունն այն է, որ այն ժամանակ ասենք սկզբում կռում էին ջոկատներով, բանակ գոյություն չուներ, նրանք էլ այդքան կազմակերպված չէին, այսօր արդեն այլ վիճակ է, դա 5-րդ կարգի պատերազմ, այսինքն կիբեր, կարելի ասել կիբեր պատերազմ ոնցոր, որովհետև 30 տարվա մեջ արդեն թե ով ինչպես է պատրաստվել, ինչպես է կարողացել պատրաստվել այդ պատերազմը, մենք էլ գիտենք, որ պատերազմ լինելու է, բայց մեր ներսում ինչքանով կարողացանք պատրաստվել, դե հայտնի բան է, որ այնքան էլ հաջող չէր, մեր տնտեսությունը չենք կարողացել այնպես կառուցել, կար հնարավորություն, անշուշտ, բայց որոշ հանգամանքներ հանգարեցին, որ լիարժեք կարողանանք պատրաստվել դրան։ Այսօր Թուրքիայի միջոցով Ադրբեջանն ու Թուրքիան միացած են, գիտենք կան, որ ժամանակակից տեխնոլոգիաներով ստեղծված այդ զինամիջոցները, անօթաչու սարքերը, հարվածող և այլն, հետո թուրքական ամերիկյան այդ ինքնաթիռները, որոնց հզորությունը, որոնց կարողությունները շատ մեծ են, դրանք օգտագործում են, հա, ասենք Թուրքիայի մել, եթե թրչում են, նրանք կառավարում են այդ թրչող սարքերը, դրանք գումարած Թուրքիան սկսեց արդեն ներքաշել ահաբեկիչներին Սիրիայից, և հետաքրքիր բան է կատարում, գիտեք, Ռուսաստանը այսենք արդեն ասենք սկսել է ռմբակոծել, այս պատերազմի ընթացքում ռմբակոծում է այդ Սիրիայում գտնվող նրանց այդ խմբավորումների օջախները, դրանք սարսափած կարելի ասել, ոնց որ դա սարսափած տեղափոխում են, արդեն համաձայնում են, որ այդտեղ վտանգավոր է, ուրեմն գան Ադրբեջան, հայերի դեմ կռվելու, չեմ հասկանում, այս դեպքում գուցե այստեղից… Նախ, որովհետև նաև Ռուսաստանն Ադրբեջանում չի կրակի, չի խփի նրանց այդ օջախները… Այստեղ այստեղ արդեն հարց է առաջանում, որ Ռուսաստանը պարտավոր է, ուրեմն խփել նաև այստեղ, այդ օջախները կա, մենք այդ տեղերը հուշում են, իրանք էլ գիտեն, արբանյակային նկարահանումներից տեսնում են ամեն ինչ, ինչ է կատարում, զեկուցում են, իհարկե սպասում ենք, դրան գուցե դա էլ կատարվի, որովհետև պարտավոր է դա անել, որովհետև սա իրենց երկրում, ասենք հարգելված այդ օջախների, այդ ահաբեկիչների դեմ իրենք պարտավոր են, դրանց հարվածել, քանի որ վտանգը դրանց կողմից հենց Ռուսաստանի համար ավելի մեծ է, եթե մենք ուղիղ պատերազմում ենք, նրանց համար ավելի մեծ է, նրանք թափանցում են ներսը և իրականացնում ահաբեկչական ակտեր։
Այս պատերազմը այդ իմաստով մեզ համար իհարկե անակնկալ էլ կար մանավանդ սկզբից այդ թռչող սարքերի, անօթաչու սարքերի հետ կապված դրանց դեմ շատ դժվար էր պատերազմը։ Դե մենք 16 թվականին այդ անակնկալը ապրեցինք, այսպես ասած, արդյոք դա մեզ համար գիտեք 16 թվականի անակնկալը։ Ես կուզենայի 16 թվականի պատերազմի մասին էլ ասել, որովհետև որ գանք այս մի պատերազմին։ Ուրեմն տարօրինակ որ չի խոսում, ես տարբեր առիթներով հոդվածներ եմ գրել, տարածել եւ ռուսերեն եւ մամուլում։ Հիշենք որ այդ պատերազմում ուրեմն երկու ամիս առաջ փետրվարին պասեն որոշում կայացրեց Սարսանգի ջրամբարի հետ կապված հոգու Ադրբեջանի։ Այո, նրանք կաշառեցին, կարողացել են դա անել։ Մի որոշում էլ, որը ոչ մի նշանակություն չունի, իբր թե մեր օգտին, այդպես ոչ ոքի իբր թե համարեցին, տարօրինակը որ մերոնք չգնահատեցին, ճիշտ չգնահատեցին, թե դա ինչ է։ Երկու ամիս հետո նրանք սկսեցին պատերազմը, նպատակ ունենալով հիմնականում մնացածը բան չէր, Սարսանգի ջրամբարը գրավել, որովհետև Սարսանգի ջրամբարով քանի հազարավոր հեկտար ջրեր էին ոռոգվում, հողեր էին ոռոգվում, խմել ջուր է եւ այլն, կտրվել սրանից իրենց համար պարզ է, ես ասեմ լուծում կարելի էր գտնել նույնիսկ առանց պատերազմի, մենք կարող ենք ջուրը վաճառել ուղղակի, առաջարկել, հարաբերություններ ստեղծել եւ ջուրը վաճառել, մեր ջուրն է, մենք առաջարկում ենք, սա էլ է ելք էլի, եւ հարաբերություններ ստեղծել եւ այլն, եւ նրանց նպատակը դա էր, որ Թալիշի ուղղությամբ այդ հարվածը դեպի Մատաղիս եւ այլն, որը հիմնականում չստացվեց, որոշակի դիրքեր գրավեցին, բայց չստացվեց, բայց այս մասին պետք է ուղղակի մենք պարտավոր ենք դա եւ միջազգային այդ ատյաններին զգուշացնել, ներկայացնել, դատի տալ եւ այլն, որովհետեւ պասեն ինքը իր այդ որոշումով փաստորեն նպաստել է այս պատերազմի հրահրող է ստացում, որ դարձել է։ Սա նման դրանք դիվանագիտական, ոչ միայն քաղաքական, նաեւ դիվանագիտական խնդիրներ են, որոնց պետք է մենք միշտ պատրաստ լինենք, կարողանանք գուշակել։ Այ գիտեք, հետաքրքիր բան էր ասում Գենրիխ Պողոսյանը, Հենրիխ Անդրեի Պողոսյանը, ժամանակին Մարսկոմի ղեկավարը, ասում էր Բաքուր գնա, ձերոնց ասա, որ երբ գնում են որևէ տեղ ադրբեջանցիների կամ թուրքերի հետ բանակցությունների, անպայման հետները մի արցախցի լինի, որը գիտի, որ թուրքը, ադրբեջանցին երբ մի բան ասում է, նրա խոսքի հետևում ինչ կա թաքնված, որովհետև մենք գիտենք նրանք ով են, իսկ հայաստանյան դիվանագիտությունը սովորաբար ամբողջ պատմության մեջ գիտենք, որ այսպես ուղիղ է եղել, առանց կողմերը նայելու եւ այլն, դրա համար դիվանագիտական պարտություններ շատ ենք կրել, այսինքն եթե շահը կամ բան հարավիրում են կամ արաբների ժամանակը եղել, եթե հարավիրում են իշխանին կամ թագավորին, եկեք բանակցենք, ասենք դու պիտի իմանաս, որ նա կանչում է ինչի համար, որ քեզ ձերբակալի եւ վերջացնես։ Սրան էլ պետի պատրաստ լինենք, մի քիչ շրջահայաց լինենք, կարողանանք։ Ես ձեզ ընդհատեցի, դուք ասում էիք այդ անօթաչու թռչող սարքերը մեզ համար անակնկալ էին, այդ տեղից շարունակեք ձեր միտքը այս պատերազմի հետ կապված։ Հա, իհարկե, այստեղ կա Պանցիր կոչվող ռուսական այդ միջոցները, որոնք ժամանակին մենք չենք կարողացել ստանալ կամ խանգարել են տալ, երևի ադրբեջանցիները կարողացել են կանխել ժամանակին, որ մենք չունենանք դա, չունեինք եւ լուրջ խնդիր էր ռազմաճակատում։ Այսօր կարծես թե արդեն լուծվել է, լուծվում է այդ հարցը, ամբողջովին չէ, բայց արդեն տարբերություն կա, սա արդեն
փոխում է իրավիճակը կոնկրետ։ Այս իմաստով հնարավոր է մենք լուրջ հաջողություններ արձանագրենք, սպասում ենք, որ դա կարող է լինի։ Բայց հիմնական մեր ուժը մեր տղաների ոգին է։ Այս նոր սերունդը, գիտեք, անցյալ օրը ես Facebook-ում կարդացի, այսպես այսօրվա սերունդի նկատմամբ շատ բացասական բաներ էր գրում։ Եվ շատերը համաձայնում էին, շատ տարօրինակ է։ Ես մեր ամենամեծ թշնամին այսօրվա այդ Facebook-յան գրառումներն են։ Այդ ներքին հնարավորությունը դարվում անգրագետ բանից անտեղյակ մարդկանց։ Դրանից ուժեղ զենք մեր դեմ, ես չեմ պատկերացնում, մենք մեր դեմ։ Մերոնք խանգարում են, իհարկե, եւ պետք է ցույց տալ, այո, ամեն մարդ պետք է իրեն ցույց տա։ Եթե Ադրբեջանը հենց սկզբից արգելել էր, փակել էր, ես թվում է նրանք իրենց համար շատ ճիշտ են արել։ Մենք էլ պետք է ինչ որ կերպ արգելափակվի, որովհետեւ թշնամանքի տարածումը եւ կեղծ լուրերի, սուտ լուրերի տարածումը իրոք վնաս է։ Բարի, դիրքերից մի քանի օրով Երևան վերադարձած Տիգրան Խզմալյան հետաքրքիր բաներ գրել, բնորոշում էր տվել, արցում էր այս պատերազմին, ասում էր Մարտակերտը Մարտակերի դիմաց։ Հետաքրքիր եղեցիկ գեղարվեստական, բայց շատ խորը չի ասել, շատ ցանր բան է, այո, Մարտակերտից եմ։ Դե բարախաղ է գեղեցիկ ասելով այդ նկատի ունեմ, որ բարախաղի վրա իսկապես նույնիսկ նման բան լսելը չեմ կարծում։ Չեմ կարող, մենք, հա, իհարկե։ Մենք երտող ենք։ Մեզ ուտում են։ Դա քիչ է, գիտեք, մենք, մեզ ոչի բան չի արդարացնում, եթե մեզ 15 թվականի, 15-ից 23 թվականին կոտորել են հայությանը, գիտեք, միշտ էլ, եթե դու թույլ ես, միշտ էլ կգտնվի այն մեկը, ով կսկսի կոտորել մեզ, պետք է թույլ չլինես։ Իս թուլությունը ներսից է գալիս։ Ինչու ենք թուլ։ Ինչու է հիմա ասենք, տեսեք, հիմա մենք տեսնում ենք Սփյուռքում ինչպես այդպես ոգևորված, ինչպեսի հանրահավաքներ, ելույթներ, ակցիաներ են անում, շատ ճիշտ քայլեր են անում։ Բայց ինչ վերջանա պատերազմը, ամեն ինչ, ամեն մեկը քաշվի իր համար, առանձին չես կարող միավորել, հավաքել։ Մենք այսպեսին ենք։ Միշտ ես այսօրվա համար չեմ ասում, ամբողջ պատմության մեջ այդպես է եղել։ Եվ դա է եղել պատճառը, որ մենք կորցրել ենք մեր երկիրը։ Մենք պետք է այսօրվանից նույնիսկ մտածենք վաղվա համար։ Մենք հաղթելու ենք, այլ երկ չկա մեր ոգին, քանի որ այս ոգու դեմ ոչ մի անոթաչու սարկ, ոչ մի ինքնաթիր, ոչ մի բան չի կարող։ Մենք, երբ մենք ասում ենք, եւ 90-ականներին ես շատ հանգիստ էի, գիտեմ, որ հաղթելու ենք, չնայած 10 անգամ գերազանցում էր Ադրբեջանի եւ այդ թվականակով, ռեսուրսներով, զենքով եւ այլն, բայց դա կապ չունի, ոգին է կարևոր։ Մենք մեր երկրի տերն ենք։ Այդ մոջահեդը կամ ահաբեկիչը այդ երկրի տերը չի, նա գալիս է, ուրեմն երեխա է, ծեր է կամ ինչ է, հայի գլուխը կտրում, տանում, տալիս է $100 է ստանում դրա դիմաց։ Սա է, սա այս պատերազմը դրա իրենք տանուլ տված են արդեն, դրանով այդպես չեն կարող իրենք հաղթել։ Պատերազմը կարծես զուգորդվում է Էրդողանի այդ կոշտ հարվածներին, որոնցից ամենա ես խիզախ եմ անվանում, որովհետև այդ թեմային չի կարելի ընդհանրապես կպնել, հիմա էլ խուսափում են կրոնի հողի վրա։ Ինչպես եք դուք դա գնահատում, ինչու է նա այդքան լեզուն այդքան երկարել։ Գիտեք, այս պատերազմը կրոնական չի համարվում, կրոնական հիմնականում, եւ Պուտինն էլ ճիշտ էր ասում, որ պատերազմի հիմքը էթնիկ հողի վրա է, որտեվ ճիշտ է, միշտ կրոնել եղել է, կրոնի հետ կապված անպայման իրենց վրեժխնդրությունը եւ ջահորների նկատմամբ, այսպես այսօր էլ, որ ասում են, անհավատների նկատմամբ այդ ահաբեկիչներին միշտ թելադրում են, որ գնում են անհավատներին կոտորելու, նրա մեջ, իհարկե նրանց մեջ նաև կա, նրանք սունի են, գալիս են, սունիներն ու շիաները միշտ պատերազմել են,
Իրական ատրպատականը եւ Իրանը միշտ պատերազմել է Թուրքիայի դեմ, որովհետեւ նրանց հիմնականում իրենք չեն միավորվել, չեն միացել, որովհետեւ տարբեր հավատքի են, տարբեր աղանդի են պատկանում, շիա եւ սունի։ Այսօր էլ կա այդ խնդիրը, որովհետեւ շատերը չեն ուզում գան շիաների համար պատերազմելու։ Բայց այստեղ գլխավոր դերը պատկանում է փողին, նաֆթադոլարներին եւ Թուրքիան էլ հազոր մեծ երկիր է, իհարկե գալիս։ Դա մուջահիդների հարցը, բա Եվրոպան։ Տեսեք, ես երբ 1971 թվականին ես աշխատում էի Գերմանիայում որպես ինժեներ էի, եւ նրանց զգուշացնում էի իմ ընկերներին, որոնց հետ գործընկերներին կամ շատ կապեր ունեի, բացատրում էի Թուրքը ինչ է, օրինակ էի բերում Բյուզանդիայի օրինակը, որ ահա եկել են, նստել են Անատոլիայում, ոչխար են պահել, այդ ոչխարների միսը էժան վաճառում էին Կոստանդնուպոլսի եւ այլն հույներին, հայերին, նրանք շատ գոհ էին, ուրախ էին այդ ոչխարների գումարներով, նրանք հզորացան, նրանք զորքեր կազմեցին եւ ներսից ուրեմն աստիճանաբար սկսեցին քանդել Բյուզանդիան, աշխարհի ամենազոր երկիրը։ Ոնց որ գնան մտնեն Միացյալ Նահանգների ներսը եւ սկսեն քանդել, դրա վարպետն են։ Գիտեք, մենք մի քիչ ընդհանրապես թուրքերի նկատմամբ սխալ կողմնորոշում ունենք, ասում ենք արա համար կանա թուրքով է, մենք էլ ասում ենք հու է թուրքը, նա ինչ է իրենից ներկայացնում, բայց մի ժողովուրդ, որ Ալթայից վեր եկացել, եկել է աստիճանաբար Միջին Ասիան գրավելով, Իրանը գրավելով, Հայաստանը եկել, Բյուզանդիա մտել, հետո կայսրություն ստեղծել, Օսմանյան կայսրությունը, Եվրոպայի կեսներ գրավել, սա պետք է հաշվի առնենք, այս ժողովուրդը մտածենք մի հատ, ինչ հատկություններ ունի, որ կարողանանք նրա հետ խոսել, նրա հետ վարվել, ինչպես հարկն է, մենք նրանից պաշտպանվելու ձևերը գտնենք, մենք դա չենք անում։ Մենք ո՞վ։ Հայերս։ Հա։ Եվ աշխարհը, այսօր ես ասում եի, ասենք որ ասում եմ 71 թվականին զգուշացնում էի, թուրքը ո՞վ է, որ եկել նստել է Եվրոպայում, իրանք են կանչել են որպես բանվորական ուժ, ասում են նրանք ինտեգրում են մեր մեջ, ասում եմ չեն ինտեգրվում, դա մի ահավոր բան է տեղի ունենալու։ Եվ իրենք, գիտեք, ամբողջ Եվրոպան հիմա կանգնած է քաղաքացիական պատերազմի առջև, ուրիշ ելք չունեն, որովհետև արդեն Էրդողանը, տեսեք, ասում է, կարող ենք այնպես անել, որ դուք վախենակ փողոց դուրս գալ, ամբողջ Եվրոպային է ասում, եւ արդեն տեսնում եք, մտնում են եկեղեցիները, մտնում են տարբեր տեղեր, սպանում են մարդկանց, տերորի են ենթարկում, սա պետք է հաշվի նստել, այս ժողովուրդը սա ինչ ժողովուրդ է, ինչ են անում։ Եվ երբ գուցե Ֆրանսիայում այդքան կազմակերպված չեն արաբները, ինչքան թուրքերը Գերմանիայում, նրանք ապրում են առանձին, ուրեմն, համայնքներով, փակ, իրենց հերոսատեսությունը, իրենց թերթերը, իրենց ամեն ինչը, այնտեղ արգելված է թուրքին պսակվել Գերմանոյի հետ, ուրիշի հետ, նա անպայման պետք է հարսնացու բերի Թուրքիայից, պետք է բերեն կամ տեղում պսակվեն Թուրքի հետ։ Սա ծրագիր է, որ իրենք մտածված անում են քայլ առ քայլ, պետք է բազմանան, գերմանացիք չեն բազմանում այդպես, ինչքան նրանք, մի քանի անգամ, ասենք 3-4 անգամ ավելի շատ երեխա են ունենում, եւ քաջալերվում է դա, նրանք դա գնահատում են, փող են տալիս այդ ընտանիքներին, բազմանում են, եւ հեռու չի այն ժամանակը, երբ իրենք կարող են այսպես, եթե շարունակվի, իրենք ուղղակի մեծամասնություն կլինեն ոչ միայն Գերմանիայում, ամբողջ Եվրոպայում, եւ արդեն կվերջանա այդ քաղաքակրթությունը, կմնա մարդկության պատմության մեջ մի վառ հիշողություն, որ այսպեսի ժողովրդավարական, այսպեսի հարուստ երկրներ ենք ունեցել, մարդիկ ինչպեսի, ինչպես լավ ապրում էին, գոհ էին, բայց չեն հասկանում, թե ինչ է կատարում երկրի ներսում։ Քիչ-քիչ
Այդ իմ ասած 71 թվականի նկատմամբ արդեն կա տարբերություն ուրիշ, բայց բավականին ուշացած են։ Իսկ այսօր ես ուղիղ ասեմ, եթե քաղաքացիական պատերազմ չսկսվի, որտեղ? Եվրոպայում։ Գուցե ված բան եմ ասեմ, բայց դա է ելքը։ Ինչ հողի վրա։ Կլնի կորոնա, կորոնի հողի վրա։ Հա։ Բա։ Եվ այստեղ է, որ ես ասենք ձեռնարկեցի, մենք ձեռնարկեցինք Մուհամմադ Մարգարեի 6 ուղտը ժամանակի քրիստոնյաների հետ գիրքը։ Ինձ համար էլ հայտնություն էր։ Այս գիրքը ուրեմն հրատարակվել է ամերիկյան, այսպես Մարգարեի ուղտը հիմնադրամ կար, իրենք կապվեցին մեզ հետ, համահայկական միջազգային գիրքերի ակադեմիան, և Շուշի հիմնադրամը, Շուշի հիմնադրամը հրատարակեց այս գրքույկը, և հետաքրքիրը, որ կարծես թե ուրեմն մահմեդականների առաջնորդը դեռ 7-րդ տարում տեսնում էր, որ այս երկու քաղաքակրթությունների միջև ինքը տեսնում էր, որ իրենք հզորանալու են քրիստոնեական եւ մահմեդական այդ քաղաքակրթությունների միջև ինչ հակամարտություններ է լինելու։ Դրա կանխելու համար նա ուրեմն հանդիպում է քրիստոնյաների հետ, տարբեր եւ Պաշկստանում եւ Հայաստան եւ տարբեր ասորիների հետ եւ այլն, եւ նրա աշակերտը գրանցում է նրա խոսքերը, ուրեմն նա կոչ է անում, որ մահմեդականներին երբեք չկործանել քրիստոնյաների, ուրեմն եկեղեցիները, չօգտագործել նրանց ունեցվածքը ձեր, ուրեմն նույնիսկ մզկիթների համար եւ այլն, չթալանել, չկոտորել քրիստոնյաների հետ, այդպես հարևանություն, բարիդրացական, այդպես նորմալ վերաբերվել։ Եվ ինչի սա ինձ շատ հետաքրքրեց, սա երկար այս աշխատանքը գրել է Ջոն Էնդրու Մորուան, ամերիկացի, որը նաև տեսել է այդ ամենը եւ այսինքն նման պատգամներ է եղել թողած, բայց այդ պատգամների ուղիղ հակառակն է արվում։ Այս պատգամները ով ինչպես է վերաբերում։ Ես տեսա, որ այդ Թուրքիայի Հանրապետության նախագահ, այս Բոսփորի խելագարը ոչ միայն չի հետևում, այլ լրիվ հակառակն է գործում։ Բայց նա ծայրահեղ իսլամիստ է, դրա համար նա անգամ նստել է։ Հա, դե բոլոր դեպքում, եթե իսլամական է, մահմեդական է, նրանց առաջնորդը, նրա առաջնորդն էլ հենց այս Մուհամմադ Մարգարեն է։ Այո։ Հա, նրանք պետք է կատարեն նրա ուղտը, իսկ նա բոլոր քայլերում խախտում է դա։ Եվ դրա համար ես որոշեցի, դիտեք, սա կարծես թե Մուհամմադը փորձել է այդպես կամուրջ ստեղծել երկու քաղաքակրթ ապագայի համար, երկու քաղաքակրթությունների միջև, և ես էլ մտածեցի, որ օգնենք այս խնդրում մահմեդականներին ճանաչելու իրենց ներսում, թե ով է իրոք իսկական մահմեդականը, ով ոչ։ Իհարկե ես ծանոթ եմ եւ Ղորանին, այնտեղ կոտորելու կամ այլ այդպիսի կոչեր չկա, այդպիսի բան չկա։ Նա դրանք, դա կարելի ասել քրիստոնեությունից եւ մյուս ուրեմն կրոնական այդ հավատալիքներից վերցրած, հիմնականում այդտեղից են օգտվել իրենք, կազմելով այս իրենց հավատալիքը, իրենց բանը։ Այդտեղ էլ չկա հակամարտկային բան, չկա այդպես։ Բայց նրանք, թուրքերը այլ կերպ են մոտենում այս խնդիրներին, և փորձեցինք, և այս նամակը գրեցի, նամակը բաց նամակ Էրդողանի, բաց նամակ Էրդողանի, և անգլերեն և ռուսերեն տարածվեց, և արաբերեն տարածվեց, մանավանդ արաբական աշխարհը։ Երբ է գրել բանկապետը։ Մի տարի չկա երևի, հա։ Սա լավ տարածում գտավ սկզբում Եգիպտոսում, արաբական աշխարհում տպագրվեցին, բավականին լավ ընկալվեց,
որովհետև իրենք ճանաչում են, թե ով է Էրդողանը, ճիշտ են գնահատում Էրդողանին։ Իհարկե, ուղարկել եմ նաև իրեն, անձամբ իրեն, բայց իր կողմից պատասխան չկար, դե չէր էլ պատասխանի, չեմ սպասում, կարևորը նաև… Մի քանի դրույթ, եթե կարելի է այդ ձեր նամակից ընթերցեք, որոնք համարում եք ամենաուժեղ փաստարկները կամ այն գործոնը, որը պետք է ազդեր կամ պետք է դեր ազդի… Ուրեմն, Մուհամմեդ Մարգարեի 6 ուղտը իր ժամանակի քրիստոնյաների հետ գիրքը, ինչպես նաև 1523 թվականների Օսմանյան Թուրքիայի իրականացրած հայերի ցեղասպանության կողմից անտրամաբանական ժխտումը։ Ուրեմն Էրդողանի կողմից։ Մուհամմեդ Մարգարեին, որը համարում է Աստծո դեսպանորդը, իրենք այդպես են ասում, դեռևս ուրեմն 7-րդ դարում գուշակելով հետագա դարերի այդ հակամարտությունը, նա փորձել է այսօրվա համար ուրեմն կամուրջ ստեղծել, հանդուրժողականություն ստեղծել երկու քաղաքակրությունների միջև։ Այսօր դա շատ կարևոր է, այս երկու քաղաքակրությունների միջև այս հանդուրժողականությունը, իրար հասկանալը, իրար ներելը, որովհետև դա լուրջ վտանգ է համայն մարդկության համար։ Մենք գիտենք, որ եթե քրիստոնյաները այդքան մոլերանտ չեն, ապա իսլամական աշխարհը ներսում մոլերանտություն կա, շատ վտանգավոր է դա։ Մենք տեսնում ենք այդ տեսաերիզները հաղորդվում է, թե ինչպես են, ասենք, մի հասարակ ծաղրանկարի հետ կապված, ինչպեսի ելույթներ են ունենում։ Դա գլխատումը նայեք, ելույթը լավ, թող ելույթ ունենան։ Ինչ է կարևոր, բայց մի բան էլ կա, գիտեք, որ ասիք, այնտեղ ասենք մի հոգու գլխատում են, կամ ելույթ են ունենում, կամ ինչ են անում, բայց այստեղ Արցախում հազարավոր մարդիկ են զոհվում, գլխատվում են, օրենք են խախտում և արգելված զենքեր են կիրառում, հիմա անտառներն են ոչնչացնում։ Իսկ Արցախը առանց անտառի չեմ անում, ես իմ հայրենիքը այդպես չեմ տեսել, երբ ես առաջին անգամ դպրոցն ավարտելուց հետո եկա Հայաստան և կինոգործիչների հետ դեպի Վայոց ձոր էին գնում, ես տեսա լեռներ, որտեղ ծառեր չկան, ասի սա ինչ է, որտեղ այդպեսի բան չեմ տեսել Արցախում, որ լեռը լինի և դա ծածկված չլինի անտառով, ասին դե ամբողջ Հայաստանը այդպես է, շշմելի է, չէի պատկերացնում։ Մենք բոլոր դեպքերում պետք է ճիշտ կարողանան գնահատել այդ ամենը։ Մուհամմեդ, այս Էրդողանը, Էրդողանի դեմքը պետք է ցույց տանք, սա այդ նպատակն էր, որ աշխարհին ցույց տանք։ Իհարկե մեր կողմից այդքան չի օգտագործում, գիտեք, և օրինակ Արցախի ճանաչման հետ կապված, օրինակ ես գրել եմ Արցախի խնդրի 10 արմատները, 10 անգամ Արցախը 3000 տարվա մեջ ես ամբողջ այսպես հղումներով վերել եմ դա, 10 անգամ երբ մայր Հայաստանը կորցնում էր իր պետականությունը, Արցախը ուտիքը, փայտակարանը առանձին ստեղծում էին իրենց պետականությունը, ժամանակավոր այդպես, դա կարող է լինել վասալական, կարող է լինել կախյալ և այլն, կապ չունի, բայց որպեսզի պահպանեն իրենց ամբողջականությունը տարածքի, իրենց լեզուն, մշակույթը դարերով կուտակած, որովհետև և դրա միջոցով այդպես Արցախը մաքուր հասել է միջև այսօր։ Եվ ամեն անգամ, եթե հարկ է եղել պատերազմել, պատերազմել են։ Այ 300 տարի առաջ, երբ Ռուսաստանը գրավել էր
Կասպից ծովի արևելյան ամբողջ ափը Դերբենտից մինչև Գիլան, Մազանդարան, Արեշտ, թուրքական զորքերը գալիս էին ուրեմն 1720-ական թվականներին, գալիս են որպեսզի ռուսներից գրավեն այդ տարածքները։ Ռուսները գրավել են պարսիկներից, եւ Պարսկաստանը թույլ էր արդեն, թուլացել էր հարմար պահեր Պետրոս Մեծի ժամանակ, իրեն գրավեցին։ Եվ ճանապարհին Արցախն էր, Արցախով պետք է անցնային։ Երբ փորձեցին սկզում անցնել, հետո զգացին, որ հետևում կա Արցախը, հայություն կա, որը իրենց համար վտանգավոր է։ Իրենք շրջափակման մեջ կարող են ընկնել։ Հետ եկան, սկսեցին պատերազմել։ Շուրջ 10 տարի պատերազմում էին։ Եվ ամեն անգամ նրանք պարտություն էին կրում։ Հսկայական, ոսմանական, պրոֆեսիոնալ, այսպես մարզված, պատրաստի բանակը ջարդվում էր Արցախում։ Արցախը ինչ արեց այդ ժամանակ, ինչու կարողացավ։ Նա ստեղծեց նախ մելիքները մի կողմ քաշվեցին, ասպարեզը թողեցին զինվորականներին։ Ուրեմն դա գլխավորը, զինվորականության գլխավորը Ավան Յուզբաշին էր, Ավան հարյուրապետը, որը միջայլոց ես հայտնաբերեցի, որ նա իրականում Շահկերտցի է, Նախճիվանցի է, Շահկերտ Ավանից։ Ղազանչի են ասել, եւ այդ Ղազանչի անունը, թե ինչ են բերել եկեղեցու վրա թուրքերին անվանումը, չեմ հասկանում, փորձում եմ ուղղել, դեռ չի ստացվում։ Այդ ժամանակ պետություն ստեղծեցին, որը կոչում էր հայկական սղնախներ։ Այդ պետությունը ճանաչում է Ռուսաստանը, որը դեսպանոր թողարկեց Իվան Կարապետին այստեղ, ճանաչում էին պարսիկները, ճանաչում են Վրաստանը, նամակները այսօր կա շրջանառության մեջ, մենք գիտենք, եւ հետո եթե մի երկիր պատերազմում է քեզ հետ, որովհետեւ ճանաչում է քեզ, եթե այսօր Թուրքիան, Ադրբեջանը պատերազմում են Արցախի Հանրապետության դեմ, դա էլ ճանաչման մի ձև է։ Տարօրինակը, որ սա չենք տեսնում։ Չէ, եթե դու պատերազմում ես, ճանաչում ես։ Դե իրանք ցուցու ձևակերպումների տակ ձևացնում են, որ չեն տեսնում, փոխարշ չէ։ Չէ, դե մենք պետք է, սա պետք է մենք օգտագործենք այս ձևակերպում, ինքը ասում է։ Այս եզրույթը, չէ։ Արցախում Հայաստանի հետ եմ կռվում, բայց Հայաստանի հետ չեմ կռվում։ Չէ, իրենք պատերազմում են Արցախի դեմ, Արցախին Հայաստանն էլ հայտարարել է, որ մենք մեր ժողովրդին գալիս ենք պաշտպանելու։ Ուրիշ թեմա է, այո, համաձայն եմ։ Եվ այն ժամանակ զինվորականությունը եւ քաղաքական ղեկավարը Եսայի Հասան Ջալալյանն էր, կաթողիկոսը, եւ պետականություն ստեղծելով կարողացան զորքեր ստեղծել, որը կարողանում էր էլի այդ չնայած գերազանցող մի քանի անգամ այդպես զորքեր էին, բայց արցախցիները հաղթում էին իրենց լեռներում կարողանում, Շուշիի ճակատամարտը եւ այլ ճակատամարտեր կային, Գանձակի ճակատամարտը, որտեղ դաժան պարտություններ են կրել նրանք։ Այսինքն այս անգամ էլ 10-րդ անգամ Արցախը ստեղծեց իր պետականությունը, ուրեմն 90-ականների սկզբին, որպեսզի կարողանա կազմակերպել իր ինքնապաշտպանությունը։ Սա օրինական է եւ սա ես փորձեցի տարածել, 1000 օրինակ տպագրեցինք, մեր Պարքև Սերբազան օգնեց տպագրելու։ Հա, Պարքև Սերբազան օգնեց տպագրելու, բայց տարածել, սա արվել էր անգլերեն, որպեսզի մենք կարողանանք տարածել աշխարհում։ Նա տարածման մի միջոցներ նաև արտգործախարարության միջոցով աշխարհում տարբեր դիվանագիտական այդպես իրենց գրասենյակները, բայց միանգամից մերժեցին։ Դե պաշտոնական տեղեկություններ չեն դրա համար երևի։ Չէ, մենք տեղեկատվական պատերազմում, սա տեղեկատվական պատերազմ է, դա պաշտոնական թե ինչ կապ չունի։ Շատ նույնիսկ նպաստավոր դիրքեր ունենալով մենք չենք օգտագործում։ Մարդիկ ունենք խելացի, երբ նայում ես, այդ մարդիկ ամեն տեղից դուրս են, մի քանի խոսք ասելով դեռ էկրանից դա դեռ ոչինչ չի նշանակում։ Պարոն Կարապետյան,
ինչպես կարող է կարելի է կանգնեցնել Էրդողանին, թե դա միայն մեր խնդիրն է, մենք պետք է մտածենք, ինչպես նրա ոտքը չթողնենք, որ Միքայել էլ առաջ դնի։ Գիտեք, որոշակի ասենք այսօր նրանք ինչ-որ ժամանակ, ինչ-որ տարածքներ են վերցրել, ասենք մեզ համար շատ կարևոր է Արաքսի ափը։ Ճիշտ է, Իրանը իրար է խառնված, սակայն ոչինչ չի անի, պարզ է, ուրիշ հարցեր կան։ Հույսը դնել, թե Ռուսաստանը այս խնդրում կօգնի, կարող են զենք ու միջոցներով եւ այլն օգնել, բայց ինքը այդ բանը չի անի, որովհետեւ նա կապված է Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Թուրքերը դա լավ գիտեն եւ նախապես դա պատրաստել են, տարիներ շարունակ կապել են։ Դա գազի ճանապարհն է Սևծովի միջով, դա ատոմակայաններն է, որ պետք է Թուրքիայում կառուցի, Ադրբեջանում կառուցի, բայց ատոմակայանները ընդհանրապես ատոմային ռումբի գործարան են դրանք, դա էլ պետք է հաշվի առնել, պետք է զգուշ են Ռուսաստանը, չեմ իմանում իր մանավանդ Թուրքերի, Ադրբեջանի այս ագրեսիվ երկրների ձեռքը ընկնի այդ զենքը, դա շատ վտանգավոր է, պետք է դա էլ հաշվի առնենք։ Մենք այս նաև այլ կողմերից մենք գիտենք, որ հիմա այսօր արդեն լուրջ մենք պետք է հաշվի առնենք։ Մի վարկա, եթե դուք կկտրենք։ Շարունակենք։ Հա, մենք պետք է հաշվի առնենք այս իրավիճակը, հաշվի ենք առնում եւ դժվար է թողնել, գիտեք, երևի մենք արդեն պատերազմի մեջ էլ ինչ-որ բեկում է արդեն մտցվում, բեկում կլնի, որովհետև Ադրբեջանին ոչ մի Պակիստանից, Սիրիայից կամից այդ ահաբեկիչների բերելը եւ այլն դա չի օգնի, դա իրանց համար պարտության է բերելու եւ նույնիսկ պատերազմից հետո նրանց համար լուրջ խնդիրներ է լինելու, շատ լուրջ ներսում, բացի այդ Ադրբեջանը ունի այնպիսի թույլ կողմեր, ինչպես օրինակ իրենց դիերը, գիտեք, հազարավոր, որ չեն ասում, 10,000-ից ավել արդեն սպանվածներ ունեն, հաշվում են չզոք այդպես կողմից հետազոտողներ, ասում են, որ 12-13,000-ից անցել է նրանց, եւ դրանք այդ դերը ամբողջ այդ դաշտերում պտում են, այդ դերը ուտում են, ասենք, վայրի կենդանիները։ Դա էլ է զենքի ձև։ Բայց դա գիտեն իրենց ժողովրդին, գիտի դա։ Ես Չէ, իրենց ժողովրդին ներկայացում է, որ մենք հայերը, Հայաստանը չի վերցնում իր զինվորների դիերը, իրենց ժողովրդին ամեն ինչ հակառակն է ներկայացում, բայց դա ուրիշ թեմա էլի, ուրիշ հարց է։ Ես 90-ականներին նկարահանել եմ այդ ամենը եւ ուղարկել եմ իրենց տարածքը, եւ դա բավականին նրանց մայրերը իրար էին փոխանցում այդ տեսաերիզները, ողբում էին եւ հետո դուրս եկան բողոքի անդեմ իրենց իշխանությունները, օգնեցինք ուղղակի, որ հասկանան, այսօր էլ է պետք օգնել դրանց, որ տեսնեն, հասկանան, թե ինչ է իրենք կատարում, իրենց որդիները ինչ վիճակում են, այդ սարսափելի նկարահանումները, որովհետև դա հակամարտկային, դրանից այն կողմ ապելություն դեպի մարդը չես կարող տեսնել, եւ իրենք պետք է տեսնեն դրա այդ Ալիևի Էրդողանի մեջ, թե դրանք ինչ գազաններ են, դրանք մարդ չեն։ Ես ոչ թե նրա դա նկատի ունեմ, ոչ թե որպես մեզ թշնամի, այլ իրենք ընդհանրապես մարդ կոչվելու իրավունք չունեն, այս նամակը քիչ է նույնիսկ, որպեսզի ճիշտ պատկերենք, որովհետև այսօրվա վիճակը արդեն ուրիշ է, այլ կերպ պետք է գրվի այս նամակը։ Ինչ թվում է, շատ չի մնացել, որ մենք
մաքրենք մեր երկիրը եւ արդեն ստիպենք թշնամուն որ արդեն հետ քաշվի եւ գա բանակցելու ինչպես դա եղավ 90-ական թվականներին իրենք վստահ էին որ կհաղթեն բայց ինչ դաժան պարտություն կրեցին գալույա ժամանակը երբ իրենք մեծ կորուստներ առաջ են կանգնելու եւ պետք է աղաչեն որ կանգնենք Ձեր քաղաքական առաջարկը ունի քաղաքական լուծում, թե այնուամենայնիվ ռազմիդաշտում ամուր ոտքերի վրա կանգնած եւ անենայն ինչ արել են այս մի ամսից ավելի։ Դիտեք պատերազմ է։ Եվ ոչ ոք իրար չեն զիջում, չեն զիջելու, նրանք էլ չեն ուզում զիջեն, որովհետեւ իրենց նպատակն էր այդպես շատ արագ հարվածով լուծել իրենց խնդիրը, դա չկարողացան, որովհետեւ նրանք ամեն ինչ հաշվի էին առել բացի մեր տղաների ոգուց այդ նոր սերունդը 18-ից 20-21 տարեկան մեր որդիները մեր տղաները նրանք իրենց հայրենասիրությունը իրենց ոգին այնքան բարձր է իրենք պատրաստ են զոհվելով պաշտպանելու հայրենիքը այսպեսին ենք մենք դրա առաջ ոչ մի ուժ չի կարող կանգնել եւ մենք հաղթելու ենք, մենք հաղթում ենք։ Ես չեմ ասում, ես սկզբից էլ ասացի, մենք չենք, չպետք է ասենք հաղթելու ենք։ Մենք հաղթում ենք։ Այսօր մենք հաղթում ենք։ Սա երաս չի, սա այդպես բան չի։ Ես հավատում եմ 100%-ով, որ մենք հաղթում ենք արդեն։ Շնորհակալություն, պարոն Գարբեցյան։